Միացյալ Նահանգների ամենահայաշատ քաղաքում Գլենդելում բացվեց Հայփոստի միջազգային առաջին բաժանմունքը։ Հայփոստի առաջին միջազգային բաժանմունքը գտնվում է Գլենդելի ամենահայտնի փողոցներից մեկի բրանդի վրա։ 3 1 2 3 2009 թվականին Հայփոստի ղեկավարությունը ստանձնել է Հայփոստ Trust Management ընկերությունը, նպատակ ունենալով Հայփոստը դարձնել միջազգային չափանիշներին համապատասխանող ընկերություն։ Շատ ուրախ ենք այսօր, որ աս բացվումը ունենք եւ աս խանութ ունենք ճիշտ Գլենդելի կենտրոն։ Ես բարոնախարար ասեմ, որ ավելի լավ դեր չես գտնար։ Գտնան բոլոր Գլենդելի մեջ։ Բարի եկերեք Գլենդել, ճիշտ տեղը գտար։ Շնորհակալություն։ Հայփոստի ղեկավարումը արգենտինահայ գործարար Էդվարդո Էրնեկյանի Հայաստանում ծավալած գործունեության մի մասն է միայն։ Սակայն միջազգային առաջին մասնաճյուղի բացումը հատկապես ուրախալի է նրա ընտանիքի ներկայացուցչի համար։ For us it's really important to be here. Our main goal in the last 10 years since we started working in Armenia with the airport has been to build bridges between Armenia and the diaspora, and today is one of these days where we build another one. So today we're creating another connection between Armenia and the diaspora. Հայփոստի Գլենդելի բաժանմունքի բացման արարողությանը ներկա էին Հայաստանից ժամանած պաշտոնյաներ, ամերիկահայ գործարարներ, ճանաչված անձինք։ Մեր համար մեծ հեռանկարներ բացող այսօրվա քայլը իրականում Հայփոստ ունենալ Գլենդել քաղաքի կենտրոնում, ոնց որ դուք լսեցիք քաղաքապետն ասեց, դա Հայփոստի համար մեծ առաջընթաց է։ Մենք դեռ վաղուց, երբ Հայփոստը տվել էինք կառավարման այս կազմակերպությանը, առաջին պայմաններից մեկն է եղել, որպեսզի մենք ունենանք այլ քաղաքներում, այլ երկրների Հայփոստ մեր կազմակերպությունը։ Մի քիչ ձգձգվելով, բայց ասում են լավ է ուշ քան երբեք, այսօր մենք իրախությունս բոլորի ունենք բացված Հայփոստը, և ես վստահ եմ, որ կար ժամանակամիջոցում Հայփոստը Գլենդելում բավականին մեծ վստահություն ձեռք բերելով կարողանալու է հետ մղել այն բոլոր կազմակերպություններին, որոնք այսօր զբաղվում են նրանով, ինչ պետք է անի Հայփոստը։ Մենք պայմանավորվածություն ենք նաև այլ քաղաքներում բացենք Հայփոստը, և ես ձեզ ասեմ, անունն արդեն իսկ հայության մեջ վստահություն է առաջացնելու։ Վերջ-վերջո եղա մի գազմագերբություն կամ միտեղ, որ մարդ կարողանա հանկիս մտքով իրենց փողերը, ծրարները փոխանցել դեպի Հայաստան կամ Հայաստանից ուղարկեն այս հասեով և ապահով ձեռքերով հասի փոխանակ միջնորդներու միջոցով։ Բոյև եք գա, որ անում ենք Հայաստանի և Սփյուռքի միջև, շատ թրական և Քովասանքի քննադատի արժանի մի բան է, ընդհանրապես, բոյեմ եք դստակի գա։ Իսկ եթե որ այսպեսի մեծ կորպորացիա, որ մասնաճյուղ է բացում Գլենդելի հայահոտ շրջանի սրդում, ես ավելի մեզ խանդավառում է, որ ավելի հեշտացնում է մեր գաբը բիզնեսի, առաքումների, ապրանքների, բոլոր տեսակի, մենք մի քայլ ավելի մոդեռնում ենք մեր հայրենիքին։ Հայփոստը այսօր 250-ից ավելի վերանորոգված մասնաճյուղեր ու բաժանմունքներ ունի Հայաստանի ամբողջ տարածքում։ Դրանք հագեցած են արդի ծրագրային համապատասխանող նոր համակարգիչներով։ Նորացված է այն ամենը, ինչն անհրաժեշտ է որակյալ սպասարկում ապահովելու համար։ Իսկ թե ինչու միջազգային մասնաճյուղի բացման համար ընտրվեց Միացյալ Նահանգները և հատկապես Գլենդել քաղաքը, Հայփոստ Trust Management ընկերության մենեջեր Խուան Պաբլո Գեչիջյանն ասաց. Մենք բարդականություն ունեինք պլանավորված էր բացվին միջազգային բաժանմունքներ։ Եվ տեսնելով, որ Կալիֆորնիայում ամենամեծ համայնքը կա Հայաստանի, Ամերիկայում, պարզ էր, որ Կալիֆորնիա առաջին նահանգը էր, որ մենք նայեինք։ Եվ եթե Կալիֆորնիայի նահանգն է, Գլենդելը առանցին գուկա ամենամեծ, ասենք, բնակչությունը Հայաստանի։ Ադոր համար են Գլենդելը, և ադոր համար աս գետրոնը, որ
շատ աշխատեցինք գտնելու դեղը, որ գետրոնը լա։ Գլենդելը այդ իմաստով, որ հայաշատ է, շատ անշուշտ շատ լավ է, բայց մի ոչ նպաստավոր բան կա, որ շատ բավական կազմակերպված համայնք է, եւ ինքը ունի արդեն նման ծառայություններ, որ մարդիկ եւ ժողովուրդը վարժված է իրեն ծառայություններից օգնել։ Ուրեմն Հայփոստը ինչ առավելություն պիտի ունենա։ Հայփոստը, գիտեք, 900 բաժամունք ունի Հայաստանում։ Հայփոստը գտնվում է ամեն յուղերի մեջ։ Եվ մեր, ասենք, ծառայությունը միևնույնն է Երևանում կամ թե շրջաններում։ Գուզեսել, որ եթե մեկը գուզե ընտանիք ունի, ասենք, յուղերի մեջ, օ, ասենք, հերավոր քաղաքներին օ յուղերում, այսօր ինքը կարող է ղրգել Հայփոստի միջոցով մինչև իր ընտանիքին դուրի մոտ։ Ադիգա մյուս ծառայությունները չունին։ Ասեմ, որ մենք Հայփոստ ինչպես բեդագան հիմնարկ եւ ինչպես ասկային օպերատոր, ինքը շատ մեծ ինֆրաստրուկտուրա ունի, շատ լուրջ, շատ աբահով, մենք շատ համակարգերը որ կորզազում ենք, ինքը UPUE Universal Postal Union-ի ծրագիրներ են։ Գուզեսել, որ մեր, ասենք, ծառայությունները շատ ավելի աբահով են, քան թե ուրիշի ծառայությունները։ Եվ մենք ուզում ենք ալ մաչելի արժեքներ ալ դար, ոսա եթե դուք նայեք նե աբահովությունը, մաչելությունը, եւ մեր որ զարգացել ենք բոլոր Հայաստանի մեջ, որտեղ տեսնում եք մի մեծ տարբերություն։ Մենք ինչպես տրանս մենեջեր մտել ենք 2009-ին, որը սկսել ենք ֆուլ դարիները, եւ ասենք որ աս բոլոր դարիները աշխատել ենք շատ զոր, Հայփոստի թիմը շատ զոր աշխատել է, եթե վիդեոները նայեք նե 250 բաժամունքի ավելի վերանորոգել ենք աս ստանդարտով բոլոր Հայաստանի մեջ, ինչու ասենք որ միայն Երևանը 60-ն ադեն, բոլորը մյուսերը շրջաններում են։ Մենք 160 նոր մեքենաներ արել ենք, մենք նոր սոֆթվեր արել ենք, եւ այսօր ուզում ենք ասել այդ բոլորը հավաքված, որ գտնում ենք մի դեղում գլենդելում, եւ կարող ենք ասել ծովը որ ասիգա ելագն է տորտի վրա։ Իրոք, փայցադիգա է մի փոքր մաս մեծ կորզեմը, որ եղել է դարիներով, որ ելել ենք աստ վերջին դարիներով։ Հայփոստի գլենդելի բաժամունքը բացի փոստային ծառայություններից իր այցելուներին կառաջարկի նաև այստեղ ձեռք բերել Հայաստանը ներկայացնող դրոշմանիշեր, հիանալի հրատարակված հայերեն գրքեր, Էդուարդ Էրնեկյանին պատկանող գինու գործարանի գինիները, որոնք մինչև այս Միացյալ Նահանգներում չեն եղել։ Ասիկա Հայաստանի մի փոքր գդոր ման է գլենդելում։ Հրաչուի Տատուրյան, Թոմիկ Հակոբյան, ITN կենտրոն, Լոս Անջելես։